Կանան անուն շաղմուկով, կանան երկով դուեկար, թայլով պարքով ու շուքով, խնդությունով խայլագար, սիրտս անուն շկոցեցիր, արևավար քոսերով, սև օրերս այրեցիր, գեղեցկության բուսիրով, սիրտս լիքն էր մութ մեկով, սիրտս թույլ էր ու տկար, կանան անուն շաղմուկով, կանան երկով դուեկար. Կախարդական մի շղթակ ա երկնքում, աներավույթ որպես ցավախոր հոգու, իշնում է նա հուշիկ որպես իրիկուն, օղակելով լույս աստղերը մեկ-մեկու, մեղմ գիշերի գեղագանգուր երազում, այն աստղերը որպես մամեր սրբազան, արկայծում են կարոտագին երազում, հավերժաբար իրար կպված և բաժան, ես ու դու էր շղթայված ենք իրարու, կարոտավար երազում ենք միշտ իրար, միշտ իրար է, բայց միշտ բաժան ու հերու, աստղերի պես և հարազատ և օտար.